Երեկո մարդիկ հետ կապված առաջ տեղեկություններ տեղի ունեցած ինչ քննարկական կա, այս էջ ինչ առաջ դրամասներ այդպես ասած, որ պահանջը եղել է ինժեներական աշխատանքներ դադարեցնել է, և սա է դարձել բախումների պատճառ, նաև քննարկական նախ ասեմ հետևյալը, որ այսօր մենք ազգային ժողովի նիստի սկսելուց առաջ առաջարկեցինք, որ այդ հարցով քննարկում իրականացնենք պաշտպանության նախարարության, ազգային անվտանգության ծառայության ներկայացուցիչների, առածքային զինվորականների, որոնք հստակ տիրապետում են իրավիճակին, որպեսզի դրանից ելնելով որոշենք, թե ազգային ժողովը ինչ գործունեություն պետք է այդ ուղղությամբ ծավալի, բայց ազգային ժողովը տեսակ, որ երեկ քննարկում էր Մեհեր Սահակյանի անձեռնմխելիությունը զրկելու հարցը, և դա մեր համար անընդունելի է, որտև միակողմանի հրահրող գործունեությամբ դիրքից, պաշտոնից ելնելով, այսպես լարում ստեղծելու իրադրությունի պայմանավորվածությամբ անցանկալի միջադեպ է տեղի ունեցել, և այդ ամենը և դատախազը փորձեց միակողմանի ներկայացնել, իսկ Մեհեր Սահակյանը իր խոսքով ճիշտ իրողությունը ներկայացրեց, ընդ որում նաև հարցադրումներում դրա մասին մեր գործընկերները խոսեցին և ասացին գլխավոր դատախազին, ընդ որում նաև ասեմ, որ Մեհեր Սահակյանը ասաց, որ ես էլ եմ պատրաստ, եթե մեր գործընկերները համաձայն են, կողմ քվեարկելու, և Մեհեր Սահակյանը այսօր գտնվում է հենց այդ սահմանային գոտում, Սյունիքում, և ինքը չի հասցնի քվեարկելու, հաշվենք, որ ինքը կողմ է քվեարկել, որպեսզի իրեն անձեռնմխելիությունից զրկեն, բայց միևնույն է իր կողմ կամ կողմ չքվեարկելը այսպես ազդեցություն չի ունենալու, որովհետև քաղաքական մեծամասնությունը որոշել է նրան զրկել անձեռնմխելիությունից։ Ինչ վերաբերում է կոնկրետ այս միջադեպին, նախ մենք մեր աջակցությունն ենք հայտնում մեր բանակին, զինված ուժերին, ուժային կառույցներին իրենց առջև դրված խնդիրներն իրականացնելու համար։ Իմ տեղեկությամբ խնդիրը ծագել է դիրքային ճշգրտումներ, ինժեներական կառույցների սարքավորումների ընթացքում որոշակի բարելավումներ իրականացման շրջանակներում, և նաև այսպես տեսահոլովակ են, տեսանյութ են տեղադրել, որի ընթացքում երևում է, թե ինչպես են ադրբեջանցիները մոտենում և հրահրող գործողություններ իրականացնում։ Գիտեք, տա աստված, որ մեր զինված ուժերը արագ վերականգնեն իրենց մարտական կարողությունները, և նաև փորձը ցույց է տալիս, որ որքան էլ որ 44 օրյա պատերազմից հետո մենք խոսում ենք զինված ուժերի մարտունակության այսպես անկման մասին, բայց այն ամենայնիվ որոշ տեղային հատվածներում, որոշ տորաբաժանումներում մեր զինծառայողները ուղղակի կարելի ասել իրենց խնդիրը կատարում են և հերոսություններ են ցուցաբերում, բայց այստեղ ես կարող եմ ասել հետևյալը, որ կոնկրետ երեկվա դեպքի հետ կապված որոշակի խնդիրներ ունենք, օրինակի համար, խնդիրները հետևյալում են կայանում, քանի որ գործընթացը տեղի ունեցել Հայաստանի և Արցախի հետ կապող միջանցքի շրջանակներում, 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ նշված է, որ 3 տարվա ընթացքում ճանապարհի նախագիծ կազմել և այնուհետև կառուցել այդ այլընտրանքային ճանապարհը, սա մեկ։ Եվ եթե նույնիսկ Ադրբեջանը այդ այլընտրանքային ճանապարհը ժամանակից շուտ է կառուցել, ինքը շուտ է կառուցել, ինչու մեր իշխանությունները մեր հատվածը ժամանակին չեն կառուցել, ընդ որում և Արցախի հատվածում, և նաև այն հատվածում, որը որ Հայաստանի և Արցախի այսպես կապող հատվածում է կոնկրետ կորնիձորի հատվածում։ Ինչպիսին է ճակատագիրը միջանցքում մնացած ենթակառույցների հետ կապված,
Atunci, iată, xosumenc mijans, capa, voci mi-a în mijans cu vțana pare anșnum, apa electracanuțion, gazatar xovacner cap, eva mena care vor mijans care am vătanguțan, et cap vats xantirnere, voronke n-ai paimana voruvatuțunere, voronke încint hați cum e ai banac țuțunere, e vinșpisi, macar dacă vrea e gătnăvom, meri harabereuțunere, rusastanii daș nuțean, e naev haapa ujeri, vor încă vor ai mijanski, espes ditortacan, arachiluțunen, direcan asnum, haauțunen napahum. E amena vercină. E te aprilim mechin, concret ca paimana voruvatuțun, vor arten. Ճանապարհը պետք է պատրաստ լինի եւ նոր ճանապարհով պետք է լինի ամբողջ այսպես երթևեկությունը եւ դիրքային փոփոխություններ պետք է լինեն, ապա ինչ գործողություններ են պլանավորել մերոնք, ինչու ժամանակին չի իրականացվել, այսինքն եւ պլանավորումը եւ կազմակերպումը եւ ասենք ուժերի, ես նկատի ունեմ եւ ՊՆ-ը եւ ազգային անվտանգության ծառայության համապատասխան ստորաբաժանումների պատրաստականությունը, դասավորվածությունը, իրենց պատրաստականությունը արագ ինժեներական աշխատանքներ իրականացնեն, արագ բոլոր թիկունքային եւ տեխնիկական ապահովման խնդիրները իրականացնեն եւ գիտեք, հետևությունը մեկն է, որ այսքան քննադատություններից հետո, երբ մենք ասում ենք, որ բանակցությունների գործընթացը ձախողած, պատերազմի ընթացքում ոչ մի բան չարած իշխանությունը, որպեսզի մենք ունենանք պատերազմում հաջողություններ, եւ նրանց ներկայությամբ այսօր այդ պարտությունների, անհաջողությունների, հակառակորդի կողմի կողմից կատարված սադրանքները իրենց այսպես հաղթողի դիրքից ելնելով շարունակական են այս բոլոր քննադատություններից, ասելուց, խորհուրդներից հետո Հայաստանի Հանրապետության իշխանությունները հետևություններ չեն անում եւ այսօր էլ եմ նորից ասում Տա Աստված սա որ սա վերջին միջադեպը լինի բայց արդյոք հետևություններ կան են այսօրվա մեր իշխանությունները եւ չի լինելու այսպիսի դեպ նաև մյուս այլ հատվածներում։ Ես նաև խորհուրդ եմ տալիս, որպեսզի լուրջ հետևություններ անեն եւ այդ հետևությունների շրջանակներում կազմակերպեն մեր պաշտպանությունը, ինժեներական կահավորումը, մեր սահմանների եւ մնացած բոլոր անվտանգային խնդիրները։ Բայց միջանցքի տրամաբանությունից դուրս է որպես զինվորական, երեխա պաշտպանության նախարարության տարածած տեսանյունը երևում է, որ ադրբեջանցիները մեքենայով շատ հեռվից, այսպես ասած, գալիս են դեպի հայկական դիրքերի ուղղությամբ. Որպես զինվորական, հայկական կողմը, չնայած այսպես ասած, նաև մարտի են բռնկվել եւ զոհեր կան ցավոք, ամեն դեպքում նախազգուշական գրակոցով կարող էր կանխվել նրանց մոտեցումը հայկական, այսպես ասած, դիրքերին, օրինակ ԿՊԱ-ական Արմեն Խաչատրյան ասում է, որ դա ավելի լայնածավալ, ավելի մեծ փախումի կարող էր առաջացնել։ Նախ ֆիքսենք, որ նրանք մեր ինքնիշխան տարածքում են արդեն այդ գործողությունները անում։ Հնարավոր է նախազգուշական գրակոցներով կանխել այդ մոտեցումը, որպեսզի վերջո զոհեր չունենային։ Տեսեք, գոյություն ունի մարտական հերթապահություն եւ գոյություն ունի պաշտպանական խնդիրներ իրականացնելու, դրանք մի քիչ տարբեր են։ Բայց միևնույն է, յուրաքանչյուր գործողության իրականացման շրջանակներում էլ գոյություն ունեն նախազգուշացնող եւ նաեւ ժամանակավոր կահավորվածություն պահանջող ինժեներական սարքավորումների ստեղծում։ Կա ականապայթյունային եւ ոչ ականապայթյունային ինժեներական սարքավորումներ։ Հասարակ այսպիսի մի բան, տվյալ ժամանակահատվածում, գոնե ճանապարհների վրա պետք է լինեն շարժական որոշակի արգելափակոցներ, լարային արգելափակոցներ, որոնք որ արագ կարող են իրականացնել։ Հասարակ բան, քաղաքում, Երևանում եւ այլ քաղաքներում անհրաժեշտության դեպքում փողոցները փակելու, արագ այսպես արգելափակոցներ ստեղծելու հնարավորություններ ունի նույնիսկ Պարեկային ծառայությունը, Պաշտպանության նախարարությունը եւ Ազգային անվտանգության ծառայությունը։ Բացի
նախազգուշացնող կրակոցներից, դրանք կարող են նաև ճանապարհներին, եթե երևում է կոնկրետ ճանապարհը, ժամանակավոր արգելափակոց տեղադրեն լարային, որի տեղադրումը ուղղակի այսպես ռոպեների, եթե ոչ վարկյանների խնդիր է։ Կկանգնեցներ, նրանք չէին մոտենա մեր դիրքերին, և այս կրակոցների կոնֆլիկտը չէր լինի, իսկ եթե իրենց մեքենան կանգնեցներ, իրականում մեր զինվորականները արդեն կմտնեին մեր խրամատները, իրենք ավելի անվտանգ կլինեին, իսկ բանակցելու համար 1-2 հոգի կբանակցեին, իսկ մնացածը իրենց այսպես նշանառության դիտարկման տակ կվերցնեին հակառակորդի զինծառայողներին, որոնք որ համարձակություն չէին ունենա կրակել առաջին։ Կանխել հնարավոր է։ Իհարկե կանխել հնարավոր է։ Հակառակորդը 2 օրում ներողություն, հակառակորդը 2 օրում այնտեղ 10-ից ավել հենակետ էր արդեն իսկ դրել, տեղադրել։ Եվ մենք տեսնում էինք, որ այդ աշխատանքները գոնե բանակի կողմից չեն խոչընդոտվում, ավելին այդտեղ ընդհանրապես զինված ուժեր մենք չենք ունեցել այդ հատվածում, եկել են նրանից հետո, երբ արդեն թշնամին էր եկել։ Այս դեպքում ինչ կարող էր անել այդտեղ նոր հայտնված, ասենք, զինվորը, տեղանքին լրիվ անծանոթ, նոր այդտեղ տեղակայված զինծառայողը ինչ կարող էր այդտեղ անել։ Գիտեք, նոր զինծառայողը, հրամանատարը նրա, ցանկացած ստորաբաժանում, զորամաս կամ միավորում, խնդիր կատարելու համար պետք է ունենան համապատասխան հնարավորություններ, իսկ վերադաս հրամանատարությունը պետք է ապահովի խնդրի կատարումը զինծառայողների կողմից։ Այդ խնդրին մենք պետք է ավելի գլոբալ մոտենանք, այն առումով, որ որոշումներում, ռազմաքաղաքական իրավիճակի գնահատումներում Հայաստանի Հանրապետության իշխանությունները թերանում են և ուշանում են։ Տեսեք ինչ է ստացվել, երբ որ ես ասում եմ, որ անհաջողությունների, հակառակորդի սադրանքների, առաջխաղացումների շարանը այսպես շարունակում է, դա արդյունք է նրա, որ հակառակորդը ավելի արագ է, ավելի շուտ է ադապտացում ցանկացած տեղանքի և ավելի արագ է ինժեներական կառույցներ իրականացնում։ Նրանք ոչ մի ենթակառույց, իրենց հետևում ոչ մի բնակեցված բնակավայր չունենալով, ավելի արագ են բարձրացել մեր ռազմավարական կետերը, բարձրունքները, հայտնվել մեր ճանապարհներին, իսկ մենք ունենալով մեր հետևում կամ մեր առջևում ենթակառույցներ, ճանապարհներ, ընդ որում շատ տեղերում ասֆալտապատ ճանապարհներ և ամենակարևորը մեր առջևում ունենալով մեր բնակիչներին, սահմանային բնակիչներին, մենք չենք կարողացել մեր պետության շինարարական, ինժեներական ամբողջ ներուժը այդ կազմակերպություններին եւ այլն օգտագործել եւ արագ մեր զինծառայողներին ապահովել ինժեներական համապատասխան անվտանգ կառույցներով։ Խնդիրը այստեղ միշտ ուշանալու մեջ է։ Առաջներում ես հիմա որպեսզի չասեմ նախկիններ եւ այլն, առաջներում որոշումների ընդունման մեջ, կանխարգելիչ գործողությունների իրականացնելու մեջ, արագ գնահատելու իրադրության մեջ, երբևիցե մենք թերացումներ չենք ունեցել, որովհետեւ մենք ավելի արագ ենք իրավիճակը ճշտել և որոշումներ ընդունել, ամենակարևորը իրականացրել։ Տեսեք, նույն տարբեր հատվածներում, Նախիջևանյան հատվածներում շատ բարձրունքներ են եղել, որ ձմեռը ձյունածածկ լինելու պատճառով մենք ձմեռը այնտեղ հերթապահություն չենք իրականացնում, բայց երբևիցե չի եղել, որ ձնհալքից հետո մենք առաջինը չբարձրանանք մեր դիրքերը, Նախիջևանյան հատվածում կլինի, թե այլ հատվածներում կլինի։ Գիտեք, այստեղ յուրաքանչյուր գործողություն մանավանդ ռազմական ուղղությամբ ամեն վարկյան ստարտի վրա պետքա կանգնած լինես, որպեսզի կարողանաս արագ քո առջև դրված խնդիրներն իրականացնես։ Պարոն Օհանյան, արդյոք դա կազմակերպչական պրոֆեսիոնալիզմ, ո՞րն է պատճառը, որ այս իշխանությունը այս
պաշտպանության նախարարությունը իր ղեկավար կազմը ուշանում են, որն է պատճառը։ Գիտեք, երկու պատճառ կարող է լինել, առաջինը, որ իշխանությունները հրահանգներ չեն տալիս կամ իշխանությունները արգելում են, բայց ես զինվորական եմ, ամենակարևոր գործողությունները այդպիսի իրավիճակներում հետևյալն է, առակ ռազմաքաղաքական իրավիճակի գնահատում, առակ յուրաքանչյուր ուղղությամբ տվյալ հատվածում ռազմական իրադրության գնահատում, իսկ դա իր մեջ պարունակում է գնահատել հակառակորդին, նրա դասավորվածությունը, նրա հնարավոր գործողությունների բնույթը, գնահատել մեր զորքերը, գնահատել այն կառույցներին, որոնց հետ մենք համագործակցում ենք, և առակ մեր առջև դրված խնդիրն իրականացնել։ Սա խոսում է նրա մասին, որ կա դանդաղ կոտություն, կա դանդաղ կոտություն գործողությունների մեջ, և այդ… Երկու վարկած նշեցիք, ձեր կարծիքով ո՞ն է ավելի հավանական։ Քանցավոր անգործություն չկա։ Տեսեք, հավանականությունը գիտեք ինչ է, խելացի մարդը և կառույցը սովորում է ուրիշների սխալների վրա։ Մի քիչ ավելի քիչ խելացին, այսպես ասեմ, սովորում է ինչու՞ չէ նաև իր սխալների վրա, բայց եթե նշված ուժ է քաղաքականը, անընդհատ սխալներ է թույլ տալիս, սա խոսում է նրա մասին, որ հետևություններ չեն անում, անկարողունակ են, կամ էլ միտումնավոր են անում։ Բայց ես ուզում եմ այսպես հարց ձեզ ուղել, երկու տեղի հարցարկումը և այդ ներթափանցումը ադրբեջանցիներին ու մեկի մարզում է, ինչ է կարող, քան ասում են նրանք մոլորվել են ադրբեջանցիները, այսպես ուղիղ կապ կա այս գործողությունների մեջ, թե Սյունիքի մարզում Նախիջևանից և այսպես ասած նաև մյուս կողմից արևելյան սահմանից այսպես լարվածություն է ստեղծում, հնարավոր է ուղիղ կապ լինի այս երկու գործողությունների։ Նայեք, տեսեք, նախ երեք ես լսեցի, որ պատգամավորներից ոմանք ասում են, որ նախկինում էլ այդպիսի դեպքեր եղել են մոլորվելու, ասեմ, որ նախկինում նման դեպքեր եղել են դիրքային դասավորվածության մեջ և մարտավարական խորության մեջ, բայց ոչ հայկական այսպես բնակավայրերում, բայց այստեղ վարկածը երկուսը կարող է լինել, իրոք մոլորվել է, որովհետև հիմա գարնանային այս իրավիճակում ձնհալք գոյություն ունի և կարող է այնպիսի հատվածներ լինեն, որ ասենք նույն ինժիներական ականները ձմեռվա ընթացքում կամ փչացել են, կամ ոչ թե փչացել են, այլ հոսել են, ինչ-որ արանք է առաջացել և նրանք մոլորվել, անցել են, կամ ինչպես ադրբեջանցիներն են ասում, որ իրենք միջանձնային հարաբերությունների հետ կապված խնդիրներ են ունեցել, այսինքն իրենց զորամասից պարզ ասած փախել են, որոնցից մեկը հայտնվել է մեր հատվածում, մեկը փոշմանել և հետ է վերադարձել, սա մեկ վարկած, բայց երկրորդ վարկածը դա նաև, որ կարող են նույնիսկ հատուկ գործողություններ են իրականացրել, իսկ հատուկ գործողությունները ամբողջ ճակատով էլ, որ իրականացնում են, իրար հետ կարող են և կապ ունենալ, և կապ չունենալ։ Շնորհակալություն ձեզ։